Ձեզ հարգելի ֆերմերներ, ես Սաթիկ Ապրեսյանն եմ, Էկոնոմիկայի նախարարության, Գյուղատնտեսական խորհրդատվության, Նորարարությունների եւ Մոնիտորինգի վարչության Լոռու բաժնի ավագ խորհրդատու։ Այժմ ես գտնվում եմ Արտյոմ Սաքանյանի տնտեսությունում, որտեղ պետք է կատարենք երիտասարդ մեղուների կերակրման աշխատանքներ։ Խնդրում եմ ուշադրություն դարձնել կերամաններին, որը բոլորովին նոր կերամաններ են, եւ տեսնենք թե ֆերմերը որտեղից է ձեռք բերել այդ կերամանները, եւ խնդրում եմ մի փոքր ներկայացնեք կերամանների մասին։ Բարի ձեզ։ Կերամանները ձեռք են բերել Ռուսաստանի Դաշնությունից։ Շատ հարմար են, ռուսերեն ասած վերխնի կարմուշկեք են, այսինքն որ վերևնադրվում։ Աշխատանքի ժամանակ տեսնենք մեղուների հետ ընդհանրապես շփում չի լինում։ Կերը լսնում ենք այս բաժնում, մեղուները մյուս բաժնից, այս բաժնից վանկաների շրջանակների կողքով բարձանում են դեպի կերը։ Գալիս են կերը տանում, նշեմ նաև, որ փեթակի տակացումը կատարված է պենոպլեքսով, երկուսանոց պենոպլեքսն է, շատ հարմար է, շատ տաք է, պայքարա տզիդ են, բարձերի մեջ, բոլոր մեր վապահներն եք ասեն, որ բարձերի մեջ ավելի շատ տիզ է հավաքվում, իսկ պենոպլեքսի մեջ չի հավաքվում։ Կերակրումը կարող կատարենք օրվա տարբեր ժամը, ոչ մեղուն են խանգարեն, որ մեղուն ամես խանգարեն, ոչ էլ հարցակում այլ։ Փեթակները ոնց հասկացաք տարբեր են։ Տարբեր են, հա, նա ավանդական մեր փետիննա, սա փորձել ենք պենոպլեքսից փեթակները, որովհետև համացանցում շատ էին գովում պենոպլեքսի փեթակները, փորձել ենք, այս տարի ենք դրել, ամբողջությամ պենոպլեքսից, հա, ներսի մասը, ստեղ եթե տեսնեք, խոլգայած է ամբողջությամբ, ոչ թե պենոպլեքսը կրծում են, փչացնում են դրա համար, այլ այս խոլգաները առավելություն ունեն, մոր Ջերմաշյանը հետ են անդրադարձում են ինֆրակարմիր ճառագայթները, որ արձակը մայրը անդրադարձում են, ձվատվությունը ավելի է լավ, խնդրեմ, շրջանակների մեջից անցքը բացառած է, շորի տակ, պենոպլեքսը, շորա, ու անցքը բացառած, որպեսզի կարողանանք կերակրենք։ Կերերը պատրաստում ենք այս սեզոնի 1-1.5-ի հարաբերությամբ, ու կերերի հետ կարանք խառնենք տարբեր բաներ, սող, սխտոր, ուրց, ձվերաբոյ, այն բաները, որ մարդուն օգուտ է, պրոֆիլակտիկ, հա, հիվանդությունների դեմ, հազի, չգիտեմ, մրսակության դեմ օգտագործենք, ոչ մի խնդիր չի առաջացնում։ Հա, հետևաբար օգտագործում են։ Հետևաբար օգտագործում են մեղուների վրա, ոչ մի վատ ազդեցություն կամ չգիտեմ, ընդհակառակը լավ է, վատ չի։ Ու տալիս ենք կծու կարմիր բերեց, ու դա ոչ թե ամբողջ իրար հետ, այլ մի ժամանակ նա, մի անգամ նա, մի անգամ նա, տարբեր։ Հա, հերթափոխային եղանակ է տան։ Ներկապային մենակ տեսոկա ու ջուր, նկեր մի քիչ լիմոն տուզենք գցեմ, որպեսզի ինքը տանում է կուտակում, դա չշաքարակալի։ Եղավ, բարի, շնորհակալություն։ Ձեր նույն համեցեք։